Սուրբ Աստվածամայր բուժկենտրոնում 8 օր անգիտակից արհեստական շնչառական սարքի տակ ու կոմայի մեջ մնալուց հետո 3 երեկոյան մահացավ 6-ամյա տղան։ Խաշթարակի իր ընտանիքում նա ծեծվել էր, թե մկնդեղի մեջ դոզա ընդունել։ Բուժկենտրոնի վերակենդանացման բաժնի ղեկավարը չի կարող ասել, քանի որ ըստ Աննա Չոբանյանի գործ են ունեցել հետևանքի գլխուղեղի մեծ արյան զեղման հետ։ Երկու ֆակտոր միասին կարելի լիներ, որովհետև ակնհայտ իջածր իր արյան վախալելույթ։ 6-ամյա տղան մոր հետ էր Երևան տեղափոխվել, մայրն էլ թունավորմամբ ու արգանդային սուր արյունահոսությամբ։ Միքայելյան հիվանդանոցում նրա վիճակը կայունացրել են եւ նա այժմ Իջևանի բուժկենտրոնում է։ Տնորեն Էդվարդ Գրիգորյանն ասաց, դեռ քննարկվում է կնոջը հոգեբուժական հաստատություն տեղափոխելու հարցը, կինը չի գիտակցում, որ կորցրել է որդուն։ Պսիխոէմոցիոնալ իր կարգավիճակը դա ինքը հոգեկան հիվանդ է իրականում, ինքը դժվար է դա ամեն ինչը կրաում գիտակցում։ Մահացած երեխան Սերգեյ Պապի անունն էր կրում, հենց Պապն էլ կալանավորված է 6-ամյա թորանը նաև մյուս թորներին ձեռքերով, ոտքերով եւ փայտով ծեծելու մեղադրանքով։ Մեղադրանքի առաջադրվել նրա 28-ամյա դստերը, նա էլ պարբերաբար ծեծել է եղբոր 2 եւ իր 5 երեխաներին, այժմ էլ 6-րդին է սպասում, դատարանը նրան կալանավորելու միջնորդությունը չի բավարարել։ Ընտանիքի 5 չափահասներից 4-ը հոգեկան առողջության ու զարգացման խնդիրներ ունեն եւ նրանց խնամքին կար 7 անչափահաս։ Հաս, մյուս 6 երեխաներն այժմ ապակինվում են, բոլորը բացի ամենափոքրիկից, 1 տարեկան տղայից, էկզոգեն թունավորման նշաններով են հիվանդանոց տեղափոխվել, բոլորը մկնդեղ են կերել, ազատության հետ զրույցում հաստատել էին, այո, կերել են մկնդեղ եւ ծեծ, բայց ծեծը ոչ թե պապի կողմից, այլ մոր։ 28-ամյա Մարիանան հակառակներ պնդում։ Պապիկ մեզ չի ծեծի։ Մամա։ Ես հավատաց աղջիկ եմ, ես չեմ կարա ես այդ երեքին։ Ինչ հավատքի։ Ծեծ եմ։ Ինչ հավատքի։ Մեն Հիսուսի ռոլից եմ ես։ Երեխաներից ավակը համացանցում էր կարդացել, որ եղբայրը մահացել է, առավոտից հոգեկան ծանր վիճակում էր։ Մուրացյան համալսարանական հիվանդանոցի բժիշկները հոգեբան էին հրավիրել անօգուտ, տարել էին զբոսանքի, էլի տղան չէր հանդարտվել։ Ոչ մի բան ունեմ, ծերգոյն տենա մահացել։ Սոցապնախարարությունը որոշել է բոլոր երեխաներին տեղափոխել մանկան տուն, հավանաբար վաղը։ Տղան այնքան սրտնեղաց էր, 1 գյուղ էր ուզում, 1 տատիկին, 1 ուղակի դուրս գրվել։ Դուրս գնել ու ժամանակ նա 2-7 օրը պետք է մեզ դուրս էին գրել, բայց ոչ ոք չեն գալիս մեզ տանից։ Տան անդամներից միակը, որ հոգեկան առողջության խնդիր չունի, տատիկն է, երեխաները պատմում էին, որ ամենաշատը հենց նրա հետ են կապված։ Տավուշի մարզպետարանից տեղեկանալով երեխաների հոգեկան ծանր վիճակի մասին, կազմակերպեցին, որ տատիկն այսօր խաշթարակից հասնի Երևան ու իր կարիքն զգացող թորների կողքին լինի։ Հակոբյանյանների տունը 2 ընդարձակ տների մեջ տեղում է, հարևաններից մեկը այս տիկինն է։ Ես նա հետ կապ չունեմ, այս ջան։ Ես նա հետ կապ չունեմ այս հետ։ Մյուս հարևանը Գագիկ Եղիկյանն է, պատմում էր, որ 7 երեխաները ամեն օր անխնամ, անոթի, անկոշիկ պտտվում էին, ավելի շուտ գլորվում։ Ամեն օր ստե վնասվածքա, ստե արունա, այդ ամեն օր։ Ես մկնդեղն չեմ համարում պատահական մի բան, գուցե ոչ այդ նույնիսկ ուրիշ բաներ են թունավոր հազարու մի բան այդ երեխաները գերել։ Ես երեխաներ ունեմ այստեղ, որդ են հանել հողից կերել, որտեղ ուրիշ ուտելու բան չեն ունեցել։ Գիտեք, այս իրականությունն է, դառը դաժան իրականությունը։ Բոլոր երկրներում համակարգերը փոխել են, հենց որ այսպիսի ողբերգական դեպքեր են եղել։ Ես շատ հույս ունեմ, որ վերջապես այս դեպքը ահազանգ կլինի, որ եկեք նայենք ինչն է փոխելու, եկեք փոխենք։ Այդ հնարավոր է ախր։ Հոֆի երեխաների աջակցության կենտրոնի տնորեն Միրա Անտոնյանը շեշտում է համայնքային խնամակալության մարմնից մարզպետարանի համապատասխան բաժնից մինչև սոցաշխատողներ, երեխայի պաշտպանության պետական համակարգում մասնակիցները բազմաթիվ են, չկան պատասխանատուներ։ Մինչև չդարձնենք սա անձնական մասնագիտական պատասխանատվություն, մենք այս դեպքերը ունենալու ենք, պատրաստ եղեք, որ էլի են դեպքերը լինելու։ Համայնքի խնամակալության հանձնաժողովը, որ ամենամոտն է գտնվում խաշթարակի միակ խոցելի ընտանիքին, կարող էր ահազանգել, բայց ըստ Միրա Անտոնյանի, այս մարմիններն ուղղակի մեռան, ապացուցելով, որ ունակ չեն նման մասնագիտական ծանր աշխատանք կատարել։ Այդ միֆից ազատագրվենք վերջապես, որ չի կարելի նման մասնագիտական խորը աշխատանք պահանջող գործերը փոխանցել կամ ակնկալել, որ հասարակական հիմունքներով աշխատող մի երկու կամավոր այդ հարցը կլուծեն։ Երբեք։ Միրա Անտոնյանը շեշտում է, եղած համակարգով էլ հնարավոր էր այնպես անել, որ այդ ողբերգությունը տեղի չունենար։ Միևնույն ժամանակ ասում է, պետությունն առայժմ յուրաքանչյուրի կարիքներին համապատասխան ծառայություններ չունի։ Զարգացած երկրներում վաղուց գործում են այսպես կոչված պատրոնաժ ծառայություններ դժվար վիճակում գտնվող ընտանիքների համար։ Պետությունը նշանակի մարդ, նրան վճարի եւ ասի, այ աչքիդ լույսի նման
ընտանիք ամեն օր մտի բորշը էփել սովորածրու հետեւի որ ճիշտ բյուջեն կառավարի հետեւի որ երեխաները խնամված լինեն գլխին կանգնի ասա լվացի լողացրու ընդ որում շեշտում է երեխայի պաշտպանության լավագույն համակարգերում երեխայի համար վնասակար ընտանիքից երեխային հեռացնելն այնքան բարդ չէ որքան այստեղ Հայաստանում եթե ծնողը չի ցանկանում անպայման դատարանի որոշում է պետք ինչ վերաբերում է այսօրերին դարրելու տանկներ ստացող խաշթարակցի մեծահասակներին Գետ Անտոնյանը շեշտում է, եթե նրանք հոգեկան առողջության խնդիր ունեն ու ագրեսիվությունը երեխաների վրա են լցնում, նրանց հանգստացնել էր պետք։ Մարդը պիտի ստանար բուժում ու չի ստացել։